միջազգային աշխարհի մրցույթներին է մասնակցել ու միշտ դարձել, ասենք, լավագույն տասնակ, մինիմում գրավել, ասենք, Մարինե Ավետյանը top model Հայաստան 2006-ի հաղթողն է, մասնակցել է top model աշխարհին, դարձել լավագույն յոթնյակի մեջ, մեր Մարիկա Թունյանը նույնպես մասնակցել է top model Հայաստանին, հաղթող դարձել եւ ներկայացել է Հայաստան այս տարի Գերմանիայում տեղ ունեցած Դորտմունդում այդ միջազգային մրցույթ փառատոնին եւ դարձել լավագույն 15 ու քանի որ կապը մեծ էր տարբեր միջազգային կառույցների հետ մենք համագործակցում ենք մենք ստեղծեցինք այդ համաշխարհային լիգա մի շարք միջազգային կազմակերպությունների հետ եւ պատական չէ որ օգոստոս ամսում տեղ ունեցավ մի 7 մարտ ցամաքը ահա այնտեղ նույնպես շատ փայլուն հաջողություններ տեղ ունեցավ Երևանում երկրորդ տարին նրան սկսում բավականին մեծ առաջընթաց էր ի տարբերություն առաջի տարվան այս տարի մասնակցում ենք մոտ 22 պետություններ Եվ հրավեր ստացա, որ կազմակերպեմ այս համաշխարհային գեղեցկության նորաձևության մրցույթ փառատոնը Պալմա դե Մայորկայում, բայց ինձ ավելի լավ տարբերակներ առաջարկվեց Բոդրումում։ Այո։ Քանի որ իմ շատ լավ բարեկամ այնտեղ մեծ կապեր ունի եւ պայմաններին ծանոթանալուց հետո Էգեյան ծով բարձակարգ հյուրանոց որոշեցինք որ անցկացնենք եւ Մարիկայի հետ, քանի որ մեր գեղարվեստական ղեկավարը Մարիկան ինքը գիտի, ճանաչումը մեծ է Մարիկայի, ինքը մասնակցել է մի շարք համաշխարհային գեղեցկության միս մոդել աշխարհ, top մոդել աշխարհ մրցույթ փառատոններին, միս 7 մարտ ցամաքին դարձել թագագիր, որոշեցինք որ պետք է Հայաստանը նաեւ ներկայացնի այդ Մարինե Ավետյանը։ Ես ասեմ, դեռ առաջ չենք, Մարինան իրոք լիդեր էր առաջի օրվանից, թե թուրքական մամուլը, թե ռուստանգերությունները, բոլորը, թե աղջիկները։ Ես նույնիսկ անցկացեցի top model 5-ը, top 5-ը անցկացեցի եւ աղջիկները պատկերացեք գաղտնի քվեարկությամբ, բոլոր փաստաթղթե պահում են, բոլորը միանշանակ առաջին մարնային։ Ասեմ, որ բոլոր աղջիկները պրոֆեսիոնալներ էին, մասնակցել էին մի շարք միջազգային մրցույթ փառատոնի, ինքը պրոֆեսիոնալ մոդելների փառատոն էր գեղեցկության եւ նորաձևության բոլոր աղջիկները մասնակից բոլորը պրոֆեսիոնալներ էին սկսնակ մոդելներ չկային բոլոր աղջիկներին 3-ին թե 4-ին արդեն ուրիշ մրցույթներին մենք տեսնվել էինք եւ նոր չէինք հանդիպում ծանոթներ էինք բնականաբար այո իհարկե դա նաեւ հաճելի է նորից տեսնել իրենց այս դեպքում լավ ես ասեմ որ եթե հնարավոր է ֆիքսեն նաեւ կարելի ասել մեր գավաթը այսպես ասած որ Մարինան վերել է դրսից եւ իհարկե նաեւ հիշեցնեմ որ 51-60-36 հեռախոսամարով կարող եք զանգալ եւ նաեւ ձեր շնորհավորանքներ ըղել բայց եւ 51 հարց եւ եթե տեսանյութը պատրաստնի խնդրում եմ